Meron.com-ի այս դեպքում ես շարունակում եմ։ Meron-ի շարքը բարևձեմ։ Ամրան, օրերեն data-ները մի քիչ երբեմն շատ են լինում, ներող կլինեք։ Տեխնիկական նոր վերապատրաստման ու վերազինման քննություններ են կարկավում դուք ձեր էկրաններին, համանալի ընթացքում քսկա գտեսնեք այն նորությունները, որոնց ես նախապատրաստում եմ Meron-ի ու կնդիների համար։ Շարունակեք բաժանորդագրվելով ովքեր դեռ չեն բաժանորդագրվել իմ ծրագրին ի՞նչ խոսք Patreon համակարգի միջոցով կարող եք հովանավորել մեր հաղորդումը, իմ հաղորդումը, մեր ոնք եւ այսպես ասած մեր ոնք հավարիք շարունակենք զորոցել անկախ բոլոր երեգույթներից։ Եվ այսպես օ, որեր առաջ իր մահկանացու կնքեց ի մարտականեր մեր ազատամարտի վետերաններից Բապկեն Մարկարյանը nor hajcheni baphon ինչպես մենք էինք ասում։ Այդ խորեր։ Բափոն շարչարանը ճանապարհ անցավ։ Բափոն հը ռուս-թուրքական, եսպես ասած, ռուս-ադրբեջանական համատեղ օպերացիայի արդյունքում անգամ մի քանի օր շուշվա վերթում հայտնվեց։ Դեռ այն ժամանակ, որ շատերը չգիտեին ինչպես հասնել Արցախ, որ շատերը վախենում էին, որ շատերը եսպես ասած, թռած էին։ Բապկենը այնքիչ նվիրալներից էր օր ամբողջ կյանքը նվիրում ավեց։ Նրա համար ճշմարտությունը վեր է ամեն ինչից։ 2014 թվականին ես, այսպես ազատ մի փոքրիկ զրույց ունեցա, որ Հայջնի Եռաբլուրում, ինչպես իրենք են ասում, տղերքի Ալմաուչան հույշահամալիրում, հենց ընդտեղել խոսեցինք ասացի բապկեն, բա որտեղ զրուցենք։ Ասած, ալի դնանք Եռաբլուր։ Եթե բանենք ասելու, եկեք տավիք քշիւմների մոտ ասենք սուրեն սա է չեշմարիտը մենք այս տղերքի մեր բոլորի այսպես ասած բարձանք տղերքի շառնակությունն ենք նրանք են մեծ հրամայում ինչպես ապրել եւ ինչպես սպահել իրեն իդեպ 2014 թվականը պատահական չհիշեցի այսօր ինչպես ասում են թազահավեր են դուրս եկել երկաթի ձվեր են ածում դեր 2014 թվականին ձեր խոնարհ ծառան եւ باپկենի պես տղերք եspes համարցակ ասում էին ով ինչ պիտի անի այսօր ինձ ոմանք ասում են դե դու գիտես որ Նիկոլի թիվն եկավ Նիկոլա շահորդյան մենք խոսում ենք Նիկոլի տեսակ քաղաքական գործիչները համարցակություն են ստանում որ իրենք էլ խոսեն հանգիստ եկ ազատամարտիկները իրենց ամբողջ կյանքը յեղել են առաջամարտիկներ այլ խնդիր է մեկը քաղաքական գործիչ է մյուսը ի՞նչ է մեկը կարող է օգտագործել ի՞նչ գիտեմ այդ նույն ազատամարտիկների ավանդը խոսել նրանց սխրանքներից, բայց հետո չգիտեմ ինչպես բարվի, իսկ զատ ամartifactIdները միշտ շիտակ են եղել։ Ամենց որ այսպես մեր պապկենը գնաց դախորը։ Տեսեք, պատկերացրեք, շատ կարևոր մի բան եմ ուզում ասել։ Պապի թվանքը հանեցինք, պահած ձենքերը հանեցինք, որ երբեմն կար։ Լսածով որ այ մեր պապը այնտեղ, չգիտեմ, մի մաուզեր ուներ, մի նագան ուներ։ Ամեն մեկը հիշեց գնաց փորձեց գտնել եւ հասնել առաջնագից առանց խոսքի մեր տարերի ազնվություն ու շիտակությունը սակարկության ենթակա չեր խոսքս բոլորին է վերաբերում անխտիր եթե դուզեք իմանալ այն նախնական ժամանակ բոլորը գնում էին եւ այդ գնալու արձունքներ այդ ազնվության արձունքներ որ մեր անկախ պետականության հիմնակարելը դրվեց ինչ դարձան հետո շատ շատերը դա էլ քաղաքական իշխանությունների պահվածքի արդյունքներ ովքեր որպես կանոն գտան ամենաամփարոնակ կառավարությունների դարձրեցին, չգիտեմ, գեներալներ է ծանել, բայց ամփարոնակը մենք կարող ենք թվարկով ասել, બોলোրս գիտենք, ում ձեռքին ինչ հունար կար ով ռազմի դաշտում իրեն ինչպես էր պահում։ Դա մենք կարող ենք ասել։ Նա ով գնացել հասել է Արցախ, ով կարողացել է Եսպես ասած, պատերազմի թոհոհ այն դիմալան նա առանց մեկլաբանությունների հերոսական ճանապարհի անցել, սխրանք է գործել։ Իշխանությունները գտան այո, բոլոր նրանց ովքեր կարող էին փարկի ձգնել։ Բոլոր են տգետներին, ում համար աշխարը խալիչա էր։ Նրանց քիչն էր պետք, եթե քաղաքական իշխանությունը կամ կունենար այն թվերին այսօր եւս իդեպ մեր ովորևէ ազատամարտիկ գանապտերլինի գասեք մարտուց է գալիս այո մարտուց է գալիս մարդը իրեությամբ այսպես ասած ագահելինում մարդը իրեությամբ փորձում է պահն օգտագործել բայց ծնողը իշխանությունը պետությունը հենց նրանում է որ սաստի զավակի դեպքում կոնկրետ մարդկանց որ չի կարելի սա է քո արած ծխրանքը կոռուպցիարա ավախ այդպես չստացվեց շատ շատերի բայց մեզ դառն աշխատանքը ճուրը գնաց մեր տառապանքը ջուրը գնաց բնականաբար դեռ երեք օճ է ինչպես ռուսներն ասում դեռ ամեն ինչ ավարտված չէ դեռ մեր ազգի ու մեր մայրամուտի է գիտի հա Ես հատի ժամանակը, այլ ժամանակը մենք նկ չենք տեսնի, ընդհանրապես մենք պիտի այնպես անենք, որ մեր լուսաբացները միշտ խաղաղ լինեն եւ հզորն են։ Դրա դե համար պետք է աշխատել։ Պետք է բոլոր բապկերների հաշտակը وارպահենք, բայց ոչ երկուվ, խոսկով, սոսկ, այլ գործով, առածինը գործն է։ Ահա, այսպիսի մի իրականություն եւ ըստ այդը, ոզում եմ անպայման այս վերջի աղմուկանած այցելություններին եւս մեկ անգամ հանգամանալից Ոչ թե անդրադառնանք, այլ ոշադրի դնենք եւ հասկանանք, ի՞նչ է ասում աշխարհը մեզ։ Ինչ գիտեմ, ԱՄՆ-ի հետախուզության պետը, Ռուսական հետախուզության պետը, Իրանը իր դիրքորոշումը Թուրքիայի դուսերտունից մի քանի աստիրեն ժողով են ուրախությունից, ո՞նց, աման, էս ի՞նչ, լավ է։ Տես արա Իրանը Թուրքիային ինչ ասես։ Տեսակ, ի՞նչ գիտեմ, շուտով։ Մենք ունենք կարևոր մի խնդիր։ Գերագույն խնդիր։ Այդ բոլորը մեզ ասում էին, դա է Ձեր պետականությունը հաճորդս եք, չեք հաճորդնելու, մենք գալու ենք, ձեր տեղը հարցնուցենք։ Սուտ է, չհավատակ, թե հնարավոր չի հյուր լինել, այն փոճուր շուննան կամ ուն կողքով անցնում ես, թվում է թե անվտանգ է, հենց ատամը ծույլ տարես ասում ես դասիկակացի։ Մենք մեր գիտնականներիին, մեր հյուրներին պիտի կարողանանք իմի վերել, ամբողջացնել եւ արդեն 3% դինեինք հանարավոր հերոսამართի։ Մենք արդեն 3, այո, պիտի պատրաստ լինեինք վաղوان։ Մենք որքան էսպես անհասկանալի անորոշ կարգավիճակում, հայտնվենք այնքան գալու են ու մեզ ասեն կամ փորձեն ասել ինչ արեք։ Մեծ ախբելունալը շատ կարևոր է, բայց ստրուկ լինելը պատիվ չի բերում։ Հարգանքով կմերաբերի քեզ ուզածը մեծ եղբայր կալինի ռուս, ամերիկացի, քո չգիտեմ ադրբեջանցի, քո չգիտեմ իսպանացի, եականջի, եթե դու քեզանից մի բան էս ներկայացնում։ Քանի դեռ մենք ընդհանենը դեռ էսպես մեծ մեծը չենք շդկել, ես չգիտեմ իշխանությունները որքանով են մտածում ինչ են շդկում։ Ճիշտնասած շատ հարցերում դրա հավատը։ Այն օրը մոսին, հայդնի մոսին հայտարել էր, որ ես այդ հազնաժողով, որտեղ չգիտեմ Անդրանիկ Քոչարյանն ու մյուսներն են նստած, ես չեմ գնա։ Գուցե Մոսին ճիշտ է, բայց Մոսին ինքը մի բան չի, այդ բանակի լափի ու ամեն ինչի մեջ ինքը կա։ Ա գոնե մի պալկեշտ բարոյական մարդ նման հայտարարություն տարածի, ես համաձայն կլինեմ։ Մոսին ինքը ոտքի չգլուխ, ամբարկեշտ է։ Եթե ժամանակին էլ երկու փամփուշտ։ Գրանկել է քորը փուչանեց այդ բոլոր փամփուշտները։ ԵՒ, մի քանի օր առաջ զրպագալության մասին խոսեցին Մարտագիսու՝ Հրամարատան Քեֆեալել Մարթը ամսի 26-ի սեպտեմբերի 26-ի գիշերը արաբոցյան հարցակներին կեսը խմած սպայական կազմի կիսանջատված ահա իսկ այդ մարտկանցով էր նշանակել խոսք կալ որ վերջում էին նշանակել Նիկոլ Փաշինյանի իշխանության տարիներին ընդհանրապես ամենամեծ ամփարոնագործը որ արել է պարոն Սերփազան Նիկոլ Փաշինյանը վարսափետ հետեւյալում է որ ասած ես որոշեցի բանակին դել չտա։ Բա ինչին պիտի ձեր տայր։ Ով գիտության առանձնատուն, ով կաճար մտքի եւ իմաստության, բա բանակին պիտի ձեր տայր։ Բա բանակի հետ պիտի զրուցեիր։ Բա բանակի լեզվով մարդկաց պիտի գտնեիր, քու եղած ճղած ըեմոր ասма իշխանությունը եւ երկրի փարգ կգտնով չտալու համար։ Ահա խնդիրների խնդիրը, որ չարվեց, եւ ես եմ, ես էստեղ ներհագեմ, ես ես էստեղ համաձայն չեմ գործող իշխանության հետ։ Համաձայն չեմ այդ մոտեցումներին, դեռ ես չեմ տեսնում արժանի մոտեցում։ Բա ձեր փակալեցին, բա երկու տարի այդ ամփարոնակ այնտեղի գործունեը ձեր իշխանության տարիներին։ Ո՞նց էիք նշանակել այդպես, ո՞վ էր նշանակել։ Ո՞վ էր ձեզ թույլ տվել, նախ պետք էր, այո, բանակը, ինչ ասում էր բապկենը, արդեն հանգուցալ նոտ հայցնի բապոն ունի դա եր նշանակում որ դու բանակը պետությունը հզորացրեք մենք կարել ենք այդ երա բլուրները բկա մենք այնտեղ էին քես դրա համար բայց ստացանք այնից ստացանք ես չգիտեմ վաղվա օրը ինչպիսին է լինելու բնականաբար հետելու ենք հետևելու ենք վաղվա օրվան եւ պահանջելու ենք ոչ միայն պահանջելու ենք որը մեկը չի բրկվելու եւ մեր տեսաձաշտից եւ վաղվա պատասխանատվությունից երկիրը ինչ որ մեկի սեփականությունը չի ինչ որ մեկի հայրենիքն է առարքան չի որ վերցնեն տձև ու ձևով նկարեն ու գցեն այդ 얘թեր էդպե՞ս չի լինում, էդպե՞ս չի կարելի ապրել։ Ինքն ինքդ պիտի իզգաս այդ իշխանության վերգին, իշխանության վերգին զգացող մարդը, Ի, իր selfi-ները կամ նկարները պիտի անի այնպես որ իշխանական լինի, իշխանավարի լինի։ Եվ ո՞չ երբեք, չգիտեմ, ինչ որ դեսկերով, չեմ ուզում այսօր, այսպես ասած, խոսեմ այդ մասին։ Ավելին, իշխանությունների պատասխանը երեք ցավալի մի պատասխան ստացանք։ Ես չի ուզենա, բայց ուզում եմ այս մասին խոսել։ Արժամանա գառաջ Հայաստանում մի հարցում նկարեցի Հրաճ Ալեքսանդրյանի հետ, ով 2018 թվականին երբ հերապողություն Yerevan երբ այսպես ասած Սերժ Սարգսյանական քոչարանը կան հանցախմբերը ոչ իվս եղան, թողեց Ռուսաստանից եկավ։ Տարիներ առաջ 10 տարի, 20 տարի առաջ լացլինելով գնացել էր Երևից։ Այդ հանցախմբերի պատճառով Եթե վերադարձավ, ասաց՝ «Չգիտեմ, ձերքս փող կա, մի լավ բան պիտի անեմ»։ Վերցրեց ու գերեզմանատան մուտքը իրենց գյուղի։ Էսպես, կամալ ցարք է ձևավորեց, ասաց՝ «Մի վերջի հանգրվան տանելուց մեր հարազատների հիմտողն են ընտեղ, միսներին էլ պիտի լինեն»։ Էսպես մեր գերեզմանատունը ու տակը մի ծուսանակեր գրել։ Կառուցվել է Նիկոլի Թվին։ Հա, պարոն Փաշինյան, երեք է ծուսանակը կոտրել հատելությունը հացի տեղ գնալու է եթե դուք խոսքից գործի չանցնեք այս երևույթը կարող է աստիճանաբար եսպես ասած ծնագուն դառնալ իհարկե բնականաբար կոտրողը մի թագեթի մեքն է բայց այդ մարդուն չեն կոտրել զերանունն են կոտրել այսքան վիราորանքի աստիճանաբարի եփում քելքներ այդ գլուխներ այդ հավաքեք եթե ի վիճակի եք բայց ինչ վերաբերում է ի վիճակի գազի բալոնների ստուգման հերթեր են հեկիմյան ազգանունով մի օկտատեր գրել է հաշվել չեմ ուզում հերինակ այն իրավունքը խախտեմ կարեն հեկիմյան ասма լսի լավ դուք իշխան չեք 450000 մեքենա կա համարենք ամենքը մի հատ գազի բալոն ունի բայց դուք չեք հաշվել որ օրական այդքան չեք կարող այդ գազի բալոնները ստուգել չի գիտեմ է սարել են անել որը ըստենք օգոստոսի 1-ին հաստատ լինեք։ Էլ չեմ ասում որ այսպես ասած լիցենզիա ունեցող ընկերություններն էլ չկան։ Հո դուք մանկապարտեզի սան չեք։ Բա պիտի մեկը մեկ մտածեն ո՞նց անելու, է է են կանել ու եկել են հերթեր, եկելի ամսի 1-ը հեսա կդուք անենք օրական և, կարող, այդ քանակի ստուգում չեն կարող իրականացնել։ Ֆիզիկապես չեն կարող։ Եթե այդ տրուկը լինեին, էլի չեն կարող։ Այս ձեր հաշվարկների ըստ Կարեն Հեկիմյանի հստակ հաշվարկի օրական ասենք թե 33 մեքենա ամեն կետը պիտի աներ դուք այդքան կետ, կետ էլ չունեիք բայց ինչի վրա եք ասում որ պիտի ստուգենք ու հասանենք ինչի էք ժամ կետ դնում ինչու՞ չեք նախապես մտածում այս մանկապարտեզային գործընթացները բարձապես հոգնեցնում են հասարակությունը թմբինից դուրս է գալիս ինչ որ իմաստով տեսնում ե որ դուք դարձել եք միայն խոսացող եւ անկարող իշխանություն ինչ է, հղի է անկանխատեսելի հետևանքներով ես ça ցավ եմ ասում էլ չեմ ասում թերերը սրանց սпасում են այս երկիրը լափած ստահակները ահա այսպես այսքան այսօր այս պահին ցավակցում եմ ասում մեր պապկենի հարազատներին մեզ բոլորիս միազնի զինորտը զինորտը իրական զինորտը անմահացավ Մի քիչ էլ ծավալությունները, որ թակավոր է մանուկ է, իշխալությունները դեռ չես հասկանում։ Ինչ են անում, ինչու ինչ են անում, ինչպես են անում, այսպես երկար շարունակել չի լինելու։ Կապենք կտեսնենք այսօր այս կանը կաննի։